համեցեք պարոն նախարարին։ Արգելի պարոն փոխվարչապետ, արգելի գործընկերներ, հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 65-րդ հոդվածի 3-րդ մասը եւ 87-րդ հոդվածը, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքի 21-րդ հոդվածը, Հայաստանի Հանրապետության կառավարության քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության 2025 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության կառավարության օրենսդրական նախաձեռնությունը, մինչև ֆինանսական հիմնական ցուցանիշներին անցնելը, ես կուզենայի ներկայացնել այն փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել բյուջետային փաստաթղթում նախորդ տարիների բյուջեների համեմատ եւ ինչ լավարկումներ են իրականացրել այստեղ։ Առաջի կետը վերաբերում է կապիտալ ծախսերի հաջորդ բյուջետային տարիներ տեղափոխման մեխանիզմի հետ։ 2025 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծով կառավարությանը թույլատրվում է 2025 թվականի պետական բյուջեի փաստացի ձևավորված տարեսկզբի ազատ մնացորդի հաշվին ֆինանսավորել կապիտալ ծախսերի գծով 24 թվականին ստանձնված, սակայն 24 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ փաստացի չիրականացված պայմանագրային պարտավորությունները։ Երկրորդ կետը վերաբերվում է բազմամյա պարտավորությունների գծով տեղեկատվությանը 25 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծում, որը կառավարության ուղերձի մաս է կազմում, առանձին հավելվածով կներկայացվեն 25 թվականի պետական բյուջեին ներառված այն միջոցառումները, որոնք ունեն հստակ սահմանված ավարտի ժամկետ։ Հավելվածով կբացահայտվեն այդ միջոցառումների բովանդակությունը, մեկնարկի եւ ավարտի տարեթվերը, ընդհանուր եւ մնացորդային արժեքները, ինչպես նաեւ 25 թվականին նախատեսվող ծախսերի մեծությունը։ Դա հնարավորություն կտա ազգային ժողովի բյուջետային քննարկումներում ծախսային միջոցառումները ինչպես նախկինից շարունակվող, այնպես էլ նոր մեկնարկող դիտարկել իրենց ողջ կենսացիկլի մեջ, հաշվի առնելով դրանց ֆիսկալ ազդեցությունը հետագա տարիների վրա։ 25 թվականի պետական բյուջեի մասին օրենքում կառավարության ուղերձում վերանայվել է 25-27 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրով սահմանված մակրոտնտեսական և հարկաբյուջետային շրջանակները։ Նախկինում վերանայումները վերաբերում էին միայն առաջիկա բյուջետային տարվա հարկաբյուջետային շրջանակներին, այս նորամուծությունը հնարավորություն կտա ազգային ժողովուն 25 թվականի պետական բյուջեն քննարկել եւ հաստատել միջնաժամկետ զարգացումների եւ ֆիսկալ հնարավորությունների համատեքստում։ Նախատեսվում է, որ նախքան 25 թվականի պետական բյուջեի հաստատումը, ԱԺ քննարկմանը կներկայացվի նաեւ 25-27 թվականների միջնաժամկետ հատվածի վերանայված ծախսային շրջանակը։ Ներառվում են նաև բյուջեի ուղերձում առանձին հավելվածով ներկայացվելու են պետական կառավարման մարմինների կողմից տնօրինվող պետական գույքի դիմաց դրանց վարձակալության տրամադրման դեպքում մոտարկված վարձակալական վճարների չափի գնահատականները։ Հետագայում այդ վարձակալական վճարները կարտացոլվեն պետական բյուջեի անպատասխան եկամուտներում և ծախսերում, դրանով իսկ մեծացնելով հանրային ակտիվների կառավարման թափանցիկությունը և հիմքեր ստեղծելով դրա արդյունավետության բարձրացման և պետական մարմինների կողմից մատուցող ծառայությունների իրական արժեքի գնահատման համար։ Նաև ունենք տեղեկություն բյուջետային ծախսերի առաջնորդությունների վերաբերյալ։ 25 թվականի բյուջետային գործընթացից բյուջետային հայտերի շրջանակներում պետական մարմինները կներկայացնեն իրենց ծախսային ծրագրերի առաջնահերթությունները Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության կողմից մշակված չափորոշիչներին համապատասխան, ինչպես նաև ծախսային քաղաքականության սցենարները իրենց ընդհանուր ծախսերի 5 և 10% նվազ պայմաններում, որը հնարավորություն կտա միասնական չափորոշիչների հիման վրա գնահատել և սահմանել բյուջետային ծախսերի առաջնահերթությունները և մշակել ծախսային քաղաքականության այլընտրանքային սցենարներ հնարավոր տնտեսական և ֆիսկալ ռիսկերին դիմակայելու համար։ Եվ նաև վերջում նշեմ, որ օրենքի նախագծում և ուղերձում վերանայվել և պարզեցվել են բյուջետային ծրագրերի վերաբերյալ տեղեկատվությունը և արդյունքային ցուցանիշները ներկայացվող ձևաչափերը։ Այդ ձևաչափերը այսուհետ կներկայացվեն վիզուալ առումով ավելի մատչելի տեսքով և վերջնական օգտագործողի համար կլինեն ավելի օգտակար և կիրառելի։ Հիմա անդրադառնալով հիմնական ֆինանսական ցուցանիշներին, թույլ տվեք նշել, որ 25 թվականի
համախառն ներքին արդյունքը կանխատեսվել է 11 տրիլիոն 50 միլիարդ դրամ, տնտեսական աճը 5.6%, ՀՆԱ-ի դեֆլյատորը 3.5%, միջին գնաճը 3.5%. Պետական բյուջեի եկամուտները նախատեսվում են 2 տրիլիոն 873 միլիարդ դրամ, որից հարկային եկամուտները 2 տրիլիոն 760 միլիարդ դրամ։ Հարկային վարչարարության բարելավման ստվերի դեմ պայքարը, ինչպես նաև հարկային քաղաքականության միջոցառումների արդյունքում ակնկալվում է ապահովել հարկեր ՀՆԱ հարաբերակցության բարելավում 24 թվականի հաստատված բյուջեի համեմատ 0.1, իսկ 24 թվականի սպասողականի համեմատ 0.7%-ային կետով, հասնելով կառավարության ծրագրով սահմանված 25% թիրախին։ Պետական բյուջեի ծախսերը նախատեսում են 3 տրիլիոն 482 միլիարդ դրամ, որից ընդհանրիկ ծախսերի գծով 2 տրիլիոն 749 միլիարդ դրամ, իսկ կապիտալ ծախսերի գծով 733 միլիարդ դրամ։ Ընդ որում, կապիտալ ծախսերը նախատեսվում են պատմական մակարդակներից զգալիորեն բարձր մակարդակում տնտեսական և անվտանգային ենթակառուցվածքների ամրապնդման համար։ Կապիտալ ծախսերի կշիռը ՀՆԱ-ում 25 թվականին կհասնի 66%-ի, ծախսային քաղաքականությունը կրթության, առողջապահության և սոցիալական պաշտպանության լրացուցիչ նախաձեռնություններով և համակարգային բարեփոխումներով ուղղված է լինելու մարդկային կապիտալի առավել արդյունավետ զարգացմանը և իրացմանը, իսկ պետական ենթակառուցվածքներում, մասնավորապես կրթական և նախակրթական հաստատություններ, ճանապարհներ, ջրամբարներ և այլն, ներդրումներ իրականացնելու միջոցով ֆիզիկական կապիտալի կուտակմանը։ Ծախսային քաղաքականությունը միտված է լինելու նաև պաշտպանական համակարգի ամրապնդմանը, բարձրացնելով երկրի դիմադրողականությունը հնարավոր ռիսկերի հանդեպ։ Պետական բյուջեի պակասուրթը նախատեսում է 609 միլիարդ դրամ, 2025 թվականի հարկաբյուջետային շրջանակը կառուցվել է պետական բյուջեի կապիտալ ծախսերի բարձր մակարդակի սահմանմամբ, որի ազդեցությունն իր վրա կրում է պետական բյուջեի պակասուրթը, որը աճում է մինչև 5.5%-ի 2025 թվականին, այնուհետև միջնաժամկետում նվազելով մինչև պարտքի բեռը կայուն պահող 3% մակարդակի։ Արդյունքում կառավարության պարտքի հնացությանը 25 թվականի վերջում կկազմի 53.5%։ Այսքանը հիմնականի հետ կապված, եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ, խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ավանեսյան, մեր մոտ կապիտալ ներդրումների աճը ինչքան կկազմի արդյունքում բոլոր քննարկումների այս նախագծով 24-ի համեմատ։ Ուզում հասկանամ դեֆիցիտի աճին կորելացվում է, թե հաստատված սպասողական բյուջեյով ոչ ֆինանսական ակտիվների հետ գործառնությունները կազմում են 639 միլիարդ դրամ, դրա համեմատ կազմում է 733 միլիարդ դրամ, իսկ հաստատված բյուջեյով եղել է 695 միլիարդ դրամ, որից նույնպես ավել ենք։ Շնորհակալություն, խնդրեմ, հարգելի գործընկերներ, կան հարցեր, առաջարկություններ, չնայած շատ երկար քննարկել ենք, կարծում եմ, համեցեք։ Պան Գրիգորյան, եթե թույլ կտաք, մինչև 2-7 ժամանակ վերցնենք, որոշ տեխնիկական շտկումներ կա, մինչև ազգային ժողով ուղարկելը որոշ փոփոխություններ իրականացնենք։ Բայց բազային թվերը չփոփոխվելու չէ, ենթադրեմ։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն նախարար, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ քվեարկել, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունվեց,